Kurni Kristallin Hamov Jur Patmakan Akhpyurits Դժոժային կառույց է ղեկավարել։ Ձեզ համար սովորական այս վարքագիծը ոստիկանների։ Նախ եւ առաջ ձեզ բոլորին, բոլոր կանանց շնորհավորում եմ այս հրաշալի տոնի կապակցությամբ։ Այսօր մեր կանայք ցույց տվեցին, որ իրենք առաջնագծում են։ Բոլորս տեսանք ոստիկանության վայրագությունները։ Ես ոստիկանությունը ըստ էության ոչինչով չի տարբերվում այն ջիհադիստերին, որոնք կռվում էին մեր տղաների դեմ եւ ինչ ասեմ, այս ոստիկանությունը միայն հենարանը այս պետական դավաճանի իշխանության։ Գուցե արդարացնում են բարձրացված աշխատավարձը, այսպես հատուկ ենթուզիազմով են այսօր մեզ հրավիրել։ Ես համեմատեցի այս ոստիկանությունը ջիհադիստների հետ, սրանք նույն վարձկաններն են, ինչ որ նրանք, սրանք ուղղակի վարձկաններ են, հասկանում եք։ Սա է իրականությունը եւ այս տեսնում եք, այս վայրագությունները տեսանք։ Ինչեւե հպարտանում եմ կանամեր կանանցով, իսկապես հպարտանում եմ։ Ասում եք կհաջողեն նրանք, որովհետեւ հաստատակամ են, որ շարժումը լայն թափ է հավաքելու։ Գիտեք ինչ, կարևորը որ հիմա մենք չհոգնենք, դա ամենակարևորն է։ Հայաստանը պետք է ազատվի պետական դավաճաններից եւ պետական դավաճանները պետք է հայտնվեն դատարանի առաջ։ Շնորհակալություն։ Իրեն գերխեղտի հետ։ Շնորհակալություն։ Գուցե ոստիկանությունը այսօր փոքր։ Ես զարմանում եմ, որ դու ձեր նշած անձի ասածները լուրջ եք ընդունում։ Գիտեք ինչ, ցավոք սրտի մեր քաղաքական հանրային դաշտում անընդհատ փորձում են նրա եւ նրա թիմի անհեթեթությունները դարձնել քննարկան առարկա։ Պետք չի, դա կանխամտածված ինքը անում է։ Ես նորից եմ ասում, խնդիրը մեկն է, պետական դավաճանը եւ նրա հանցագիսները պետք է կանգնեն դատարանի առաջ։ Շնորհակալ եմ, խնդրեմ, շնորհակալ եմ։ Շատ լավ են անում, հպարտանում, իրավորական ծով, իրենց հարցը։